Բարև ձեզ, سيدի հայրենագիտներ։ Եթերում Արևմտյան Հայաստանահերոստատեացության լուրերին հերթական թողարկումն է Սորվա Զարագիննա։ Արևմտյան Հայաստան Հանրապետության կառավարության խորհրդին 33-րդ նիստը։ Նոր Կալեդոնիա Բաքվին հეთ համաձայնագիրը անօրինական է, հայտարարում է Կոնգրեսին Թեզանախագահը։ Մակ Մարթ ու իրավունքների խորհրդը մքնարկելն Արցախահայերի բնի տեղահանությունը եկիմ զդումն են։ Բաքուն հայտարարել Ստեփանագերտ պետական ու ոչ պետական կարուսների 5000 գործանողա ապրում։ Իմ վիդեոյում հայտնա ու Ադրբեջանջ դիքետ հայտնել են, են քանդում փաստերի դուգման հարթակ Մակո Կոչան ու հետաքննելի բանանա հյուսիսում բնակելի շենքին հացված izrailական ավիահարվածներ Ամերիկայից Բաքուն 4.7 միլիոն դոլարա PR-ընդերուսնավարձում գլիմայ գագատնաժողովի ցարաջ հանց ու Յուրան իմիջը մաքրե Հոկտեմբերի 14-ին Հայաստանի Հանրապետության կառավարության խորհրդին 33-րդ նիստնա ի լալ ministrin բացման խոսքով հանդես եկալ արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ դիգնիդիա Մարկոսյանը։ Պետիկի նախագահը խոսալ Հոկտեմբերի 35-ի ժողովի մասին, ինքնալ տեղեկացրել վեր դեկտեմբերի 17-ի Հայաստանի Հանրապետության ազգային խորհրդի 20 տարին ենք նշלוան։ Պետիկի Մարկոսյանը կարևորելալ վեր բնիկ ժողովներն ակնվաճ ու նյութ հողերի նյութ ընկնության պաշտպանության դիարժի քիրավունքին նա էր տեղին հաղը հոսալը մեր պետությունն ունենալի կարևորության մասին վերիշնորիվ մեր ինքնորոշման իրավունքը հաստատալուք Ապրիլի 18-ին Անկախության կոմունակից միջպատգամավոր ստորագրала Բաքվին հետ համագործակցության մեմորանդումը վերը մծ անհանգստություն է առաջացրել Նոր Կալեդոնիա։ 14 հոկտեմբերին Սին վախթա կոնգրեսին թեզանախա գավելմա Ֆալիոն հայտարարելավեր համազայնագիրը պետի համարվե անօրինական, որովհետև ստորագրվա միջպատգամավորի կողքի հuv ունեցալի դրանք դիլիազարությունն է։ Ֆալիոն հuv ընդթրվալ Օգոստոսի նշալավել Բաքվի իշխանությունեն, իր համ Ալիևի ղեկավարության մեղադրվումն յուրաց բնակության տև հ նա դատվалаվով հետ երկրորդվածալել առանց անրաժեշտ խորթակցությունների ու տեղի ոչ անկախմբերը դադարտան բաքվի ազատությունը թեզակալոդոնիայում 2024 թվականի սեպտեմբերի 9-ից 10 հոկտեմբերի 11-ը Ժնև գადაცած մաքի մարդու իրավունքների խորհրդի 57 հերթնոց դաշտերին վածը քննարկվան Արցախահայերի բռնի տեղահանումը, էթնիկ զտումն ու հակակամաշապոթային օկրոնական ժառանգության ոչնչացումը։ Մինգել Արևելյան Հայաստանահանապետության ինքնիշխան տարածքների բռնազավթումն ու Բաքվի տարածքային հավակնությունն է։ Արևելյան Հայաստանը պատվիրակությունը հանդես եկալ 43 ելույթներով ու միասալ 19 համատեղ հայտարարությունների ուշադրությունը հարավիրելով Գերության մեջը Պավո սիկոմից հայացյացության դասերումներին Հայաթափությանից ցդման յենթարկված Ստեփանակերտ ապրումա Ավելիքան 5000 մարդ՝ տվյալեն հարաբարակալա Խաղաղի վերակառուցման շինարարության ու կառավարման ծառայության գործադիր տնօրենի օկնական Համիդ Մեծիևը։ Ներքին տեղահանվաններին յետեռնալ Ստեփանակերտ հալամ սկսվալ չի, բայց ընդդեմ ապրումա Ավելիքան 5000 մարդ պետական ու ոչ պետական կառույցների գործանողն է։ Արցախահամասանի աշխատանքի ղեկնարկա՝ vndը հաստատվածն է 1280-ն՝ ասալայնքամ։ Նշինք վեր Արցախ հայաթափմանը յետը լեզուն յորացնում։ Մինգել ապոլինա բարք հանդում հայերին պատկանող տներն աշինություն են։ Արցախ համաշակութային ժառանգության պաշտպանության հանրային խորհի քարտուղար Սեգե Շահվերդյանը Facebook-յան օրինջում կիրերելավեր բաքվի վարչակազմը ցասալ օկուպացված Ստեփանակեր բնակելի շենքերի զանգվածային ոչնչացումը։ Փաստերը ցուցման հարթակը բարձավավեր։ Վիդեոյը մա ադրբեջանցի Քանդիմ Մտմանյան հայատը։ Մարտին Հայքնիատը բարձավեր յուրանք 20-անկան դելը Արցախա խորթանի շենքը իսկ ադրբեջանական հերոստատեսցությունը ներկայացրալով պես անջատողականության խորթանիշների ոչնչացում։ Վիդե автоматиկ ներին հայատներին շենքերը մینګել արբա հարևանությամ գտնվող շենքերը որոնցից հետո համասանի արտակին տեսքը փոփոխվала Մագը 3 շաբթյորին կոչ արալ հետաքննել իզրայելական ավիահարվածը վերի դարդանի Լիբանանում զոհվала առնվազն 22 մարտ 8:12:02 խոխա Մաքիմ Արթուրյանքների հարցերով գրասենյակը հայտնավ վարած հացվածված 4 հարկանի բնակելի շենքին, ինչը կար է խախտի միջազգային մարդ իրավունքը ու պատերազմական կանոնը։ Իսրայելա բանակը տեղեկացրելավեր Հայֆայի շրջանում հակաութային պաշտպանությունը ворսածա դիբանանա արձակված հртиռնեն, բացի այդ իսրայելական ավիահարվածներով սպանվան հեզբոլաի տասնյակ զինյալն է։ Իսրայելա վարչապետ Նեթանյահուն նշալավե շանակվել են հարվածելա հեզբոլաին ներառյալ Բեյրուտում։ Նեթանյահոն Բայդենին փոխանցելավ իզր մանապակվելու ռազմական ທີрақները։ Նիացիան նահանգնեն հայտնել է Իսրայելին աջակցելի հետի տարածաշրջանում հակաօթային պաշտպանության լրացուցիչ համակարգի տեղակայման մասին։ Բաքվի բর্ণապետական կոռումպացված կառավարությունը 4.7 միլիոն դոլար ատամ Ամերիկյան PR ընկերությանը մակրագրցելու Լյուռան Արատավորի միջը նոյեմբերին Բաքվում COP29-ի միջազգային համաժողովին հյուրընկալումից առաջ։ Փետրվարին Բաքում Vardzala The News Strategy հասարակայնության հետ կապերի ընկերությունը հանցը պատերազմող Nafthain պետությունը նմանվեց Մայթ Թերեզային։ Համաձայն Nick Cleveland's Thought-ի հոդվածի վերա հրաապարակ Wallarose Responsible State Craft Order-ի մտնելու շուտենք քայլ հետ կապահստալ 88 տարբեր համաշխարհային արտավիճոցների 144 Ագրոնային հետ առաջ մղելի Բաքվի COP29-ի նորակարքը։ Բաքվի պաշտոնյա Նենասան Վերթենյուն կազմակերպում է COP29-ի հաղորդակցման գործառույթնե մինգել լրատվամիջոցների հետ գապերի կարողության հաստատում։ Նիկլիվլենցթաուտը նշալավերթենյուի առնվազն 5 ղեկավարն է մշտապես Բաքուին ինն ու Ալիևի գլխավոր խորհրդական։ Հիկմատ Թաճևը անամոթաբար հայտարարла COP29-ի զինադաթարի մասին, ինչը նշվում է Բաքուն կոչ անում աշխարհի ցած պատերազմող անդյուններին հրադադար հայտարել նոյեմբերյան Թենեւ դե նավ գազմագեր պալա բաքվի հենակետա մեդիա ֆորում չեղ քննարկան հartzazurisnayn բաքվի կոպ րեկավար թիմին PR ընկերություն 17 օկտոբերց բախկածած թիմը առանցնաց ראל բաքվի PR առաջադրանքին հետի իսկ պաշտոնյանեն գոհն ընկերության աշխատանքից